Ja, zgen, že vůbec nějaká barkitek, oni byli asi kvalkan funkce, je v ira kanastu mají funkcián. Mějí kandy pomně nějak náchod zernel. Te pan papikani, te pan harcinani, je tady náchod nerihet, je v asem des balkan bats kenarkum ner, je v balkani sur harca drum ner, je gel, je hat kapes, až harceri je vás kenark vele. Բայց խնդիրը նրանն է, որ ճիշտ նշեցիք, որ մենք ստացել ենք այս ժառանգությունը եւ մենք տարիներ շարունակ լսել ենք, որ անդադար կրթությունը կարեւոր է, կարեւոր է, կարեւոր է, բայց դրա ռեալ իրականացման քայլերը մենք չենք տեսել։ Այսինքն նույն այս խնդիրները տարիներ շարունակ չեն լուծվել, հիմա տեսնում ենք ռեալ քայլեր, որոնք միտված են այս խնդիրների իրականացմանը։ Իհարկե բոլորս հասկանում ենք, որ խնդիրները այնքան շատ են եւ այնքան կուտակված, որ դրանք մեկ օրվա, մեկ տարվա լուծման ուրեմն բան չեն, բայց սկսելը մենք արդեն տեսնում ենք այդ սկիզբը եւ տեսնում ենք այդ ծրագրերը, որոնք միտված են դրանք իրականացնելուն։ Այստեղ կարեւոր է նաեւ, ես հիշում եմ, որ պարոն Հարությունյանի հետ մեր առաջին քայլը, երբ որ եղավ նախարարություն գալուց հետո, եղավ երկու դպրոցի այսպես օպտիմալացման ծրագրերը կանխելը, Փյունիկի դպրոց եւ Վանաձորում մեկ դպրոց, որովհետեւ մենք բոլորը շատ լավ հասկանում ենք, որ դպրոցը գյուղի բաբախող սիրտն է։ Եթե դպրոց չի լինում գյուղում, այդ գյուղը մահանում է։ Դրա համար նույնիսկ այն, որ ավտոբուս վարձել, գիտեք, ինչքան քիչ են աշակերտները, այնքան շատ է ծախսը դպրոցի մեկ աշակերտի թվով, եւ նույնիսկ ավտոբուս վարձել այլ դպրոց տեղափոխել, ուրեմն աշակերտներին սա էլ է խնդիր, նոր փիլիսոփայության հարց է, արդյոք այդ դպրոցում պետք է, այդ գյուղում պետք է դպրոց, թե ոչ։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր գյուղ պետք է ունենա իր դպրոցը, եւ ոչ միայն դպրոցը, չպետք է ծառայի որպես կրթություն տվող աշակերտներին, դպրոցը պետք է կրթի եւ միգուցե ավելի շատ նաեւ ծնողներին, ինչպես նաեւ նախակրթարաններին։ Հայաստանում կան փորձարարական մի շարք դպրոցներ, որոնք կրթում են նաև ծնողներին եւ բավականին մեծ ազդեցություն է այդտեղ։ Եվ դպրոց նախակրթարան, դպրոց մշակութային տուն այդ համախմբումը, որը նաև ծրագիր կա, ինչ ես գիտեմ, դա բավականին մեծ դեր կարող ունենալ։ Օրինակ ես երբ շրջում էի մարզերով, տարբեր հաստատություններ կան, որ բավականին լավ պայմաններ ունեն, օրինակ Քաջարանի ուսումնարանը, որ վերանորոգվել է Եվրոմիության ուրեմն ծրագրով, եւ ունեն բականին լավ վերանորոգված դահլիճ, պրոյեկտոր եւ այլն, եւ ես հարց էի բարձրացնում, արդյոք դուք երբեմն երեկոները ծնողներին հրավիրում եք այստեղ որոշակի ֆիլմեր ցույց տակ, ինտեգրեք ծնողներին, ասենք համայնքի մեջ, բայց նրանց համար այդ հարցադրումը մի քիչ խորթ է, ինչու պետքա ծնողները գան, բավոր գույքը փչանա։ Այսինքն տարիներ շարունակ այս փիլիսոփայությունն է գործել, եւ այստեղ փիլիսոփայության ու մոտեցման խնդիր է, որը պետք է փոխվի, եւ ժամանակի ընթացքում պետք է սա հասկանանք, որ ծնողները եւս մեծ դեր ունեն անելու այստեղ։ Մյուս տեսանկյունից մենք տարիներ շարունակ տեսել ենք գործարարները, յուրաքանչյուր գործարարը իր պարկն է համարել, որովե եկեղեցի կառուցել, նո հիմնական եկեղեցիներ են կառուցել, հա, վատ բան չեն արել, ես ինձ ուզում եմ ասել, տվյալ մարդիկ իրենց հոգևոր կամ իրենց ինքնամաքրումը մեկ միգուցե տեսել են եկեղեցի կառուցելու միջոցով, բայց շատ լավ կլներ, օրինակ լիներ մեկ գործարար, մեկ դպրոց ծրագիր, որովհետև բոլորս հասկանում ենք, որ պետությունը չունի այսօր այն ֆինանսական հսկայական ռեսուրսները, որ մեկ օրվա մեջ 1000 դպրոց կարողանա վերանորոգի, եւ դա բոլորս ենք հասկանում, եւ այս գիտակցումը պետք է գա նաեւ գործարար շրջանակներ եւ ձեր միջոցով նաեւ։